Կրիստալային համով ջուր պատմական աղբյուրից։ Մենք այսօր 108 տարի անց իրադարձությունների մասին ենք խոսում, բայց հենց հիմա Լաչինում փակման պատճառով 120,000 արցախցի էթնիկ զտման վտանգի առջև է կանգնած, այդ մասին նաև մեր իշխանություններն են պարբերաբար խոսում։ Երեկ մենք տեղեկացանք հանցավոր դատապարտելի այդ գործողության մասին, այդ բռնարարքի մասին, որ Ադրբեջանի իշխանությունների կողմից գործադրվում է Արցախի ներզավակաց նկատմամբ։ Նպատակը շատ որոշ է և հստակ։ Հայաթափել Արցախը և տիրանալ Արցախին։ Մենք դատապարտում ենք նման անմարդկային գործողությունը, որ պարբերաբար իրականացվում է մեր ժողովրդի զավակաց նկատմամբ Արցախում ապրող։ Այս նվիրական սրբավայրից խոսքս ուղղում եմ Արցախի մեր հավատավոր զավակներին։ Սիրելի արցախցիներ, զորեղ մնացեք հավատքով, ամուր ոգով և ձեր կյանքի մեջ, ձեզ բնորոշ արիությամբ, Աստծո զորակցությամբ և օժանդակությամբ կարող պիտի լինենք դիմագրավել և այս փորձությունը։ Մենք հավատում ենք, որ համատեղ ջանքերով ազգիս և միջազգային հանրության զորակցության պիտի ապահովենք ձեր ազատ, ապահով, անվտանգ, անկախ կյանքը։ Տերը օգնական ու պահապան ձեզ։ Մնացեք Տիրոջ սիրո և խաղաղության մեջ։ Վերապարտել մեկ հարց կարելի է։ Նիկոլ Փաշինյանն ասում է, ովքեր խնդիր ունեն իշխանության հետ, խնդիր ունեն Աստծո հետ, հիշեցնում է Աստվածաշնչից։ Այս հայտարարությունը։ Ալերս ոչ մի հարց։ Ասեք, Ժապավոս։ Վերապարտել։